Գյումրեցի վաստակաշատ վիրաբույժ, պրոկտոլոգ Լևոն Թորոսյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակի բացման արարողությանը մասնակից էր նաև Գյումրու թիմ ընտրություններում Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակը գլխավորող Պարթևան Գրիգորյանը։ Օրինակելի մարդ, ով գիտակցական ողջ կյանքը նվիրել է մարդկանց օգնելուն, կյանքեր փրկելուն։ Մարդ, ով իսկապես հարգանքի արժանի և խոնարհումի, նշում է Վարդևան Գրիգորյանը։ Հուշատախտակի բացմանը մասնակից բազմաթիվ գյումրեցիներ մեծ ջերմությամբ ողջունեցին Վարդևան Գրիգորյանին, կարևորեցին նրա մասնակցությունն առաջիկա ընտրություններում։ ԲՀԿ ներկայացուցիչը անծանոթ մեկը չէ։ Նա սիրված է, հարգված ու բազմիցս մեծարված, խոսքերի մեջ համեստ է, խոստումներում իրատես։ Գյումրեցիները Վարդևան Գրիգորյանին ուղղված շատ հարցեր ունեին, որոնք ստացան իրենց պատասխանները։ Որպես գյումրեցի, այստեղ ծնվել, այստեղ մեծացել է, ժողովրդի հետ է եղել, ժողովրդի կողքին է եղել, բոլոր հարցերում ժողովրդի հետ մասնակցել է, մեծացել է այս քաղաքում, այս քաղաքի դարձուցավերը շատ լավ պատկերացնում ենք։ Ուսանող ենք ունեցել, շատ գոհ են, դժգոհ չեն, շատ յուրահատուկ մի հատ մարդ է։ Գյումրու բժշկական քոլեջի ուսանողները ևս ողջունում են Վարդևան Գրիգորյանի մասնակցությունը։ Կայացած հանդիպման ընթացքում առաջին պահի կաշկանդվածությունն արագ իր տեղը զիջեց ջերմ զրույցին։ Նրանք ստացան իրենց հուզող և հետաքրքրող հարցերի պատասխանները։ Շատ ջերմ էր, անմիջական, ծանոթացրեց մեզ իր պլաններին, մենք մեր խնդիրները ներկայացրեցինք իրեն։ Հույս ունեմ, որ նա կդառնա մեր քաղաքապետը։ Խնդիրները քիչ չեն, գերական, սակայն զբաղվածության խնդիրն ու աշխատատեղերի բացակայությունը։ Հարցը Վարդևան Գրիգորյանը լուծելի է համարում։ Գյումրեցին ունի մեծ ներուժ, իսկ կուսակցությունն առաջարկում է հստակ ծրագրեր։ Եթե իրանց կուսակցությունը անցնի և ինքը ընտրվի, քաղաքում շատ-շատ հարցեր կլուծվեն։ Ես շատ կուզենայի, որ ինքը անցներ։ Բոլորս մեր ձայնը տանք Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, որպեսզի շարունակեն նրանք իրենց աշխատանքային գործունեությունը էլ ավելի մեծ հնարավորություններով։ Ստեղ չեմ, բայց եկել եմ, որ իր համար ընտրեմ։ Քանի ստեղ եմ, կմասնակցեմ։ Քաղաքապետը պետք է լինի գյումրեցու գործընկերը, այնպիսի գործընկեր, որ տեղյակ է համաքաղաքացիների խնդիրներից, հստակ պատկերացնում է դրանց լուծման ելքը և ամենօրյա իր աշխատանքով նպաստում է դրանց լուծմանը։ Միշտ եղել եմ ժողովրդի հետ և Գերագույն խորհրդի պատգամավոր եղած ժամանակ որևէ անգամ չեմ հիշում դեպք, որ իմ ընտրողներից որևէ մեկը ուզենա ինձ հանդիպել ու չի կարողացել հանդիպել։ Նույնիսկ ավելին ասեմ, կարող է առավոտ ժամը 6-ին դուռը թակել են այս կամ այն հարցով, իրենք այդ իրավունքը ձեռք են բերել, որովհետև նաև ինձ են իրավունք տվել իրենց պաշտպանելու։ Կատարել խելացի և գիտակից ընտրություն, միավորելով բոլոր գյումրեցիների կամքն ու նվիրումը, հնարավոր է շենացնել Գյումրին, համոզված է Վարդևան Գրիգորյանը։